Այս որ ակտիվորեն տարածում եք Նիկոլը հարբած վիճակում հայհոյել է Պուտինին, իրականում շատ վտանգավոր է, դրանից կարելի է եզրակացնել, որ Թորոս Ալեքսանյան։ Թորոս Ալեքսանյանն իր Facebook-յան էջում գրել է, այս որ ակտիվորեն տարածում են ինֆորմացիա, ըստ որի Փաշինյանը հարբած վիճակում հայհոյել է Պուտինին, իրականում շատ վտանգավոր է, դրանից կարելի է եզրակացնել, որ Ադրբեջանը կրկին անգամ ինչ որ խիստ ագրեսիվ քայլ է անելու ընդդեմ Հայաստանի եւ ՌԴ-ն իր ստանձնած պարտավորությունները մեր հանդեպ հերթական անգամ չի կատարելու, դրա համար էլ շրջանառվում են նման կարգի անհեթեթություններ, որ հետո արդարացնեն Պուտինին, ասելով, որ Նիկոլը հայհոյել էր նրան, նա էլ լավարեց, որ չօգնեց։ Իսկ որ միջպետական պայմանագրի համաձայն նա պարտավոր էր օգնել, դե դա հայ ժողովրդի 99%-ի համար անհասկանալի բան է, քանի որ այդ 99%-ի ինտելեկտուալ մակարդակը ոչ մի բանով չի տարբերվում Ամազոնիայում ապրող վայրի մարդակերների ցեղախմբի ինտելեկտուալ մակարդակից։ Իսկ եթե ավելի ճիշտ ուրեմն մի փոքր էլ զիջում է, իդեպ վերջում ասեմ, որ Նիկոլը Պուտինին չի հայհոյել, նման բան էլ լինել չի կարող։ Նա իր ղեկավարին երբեք չի համարձակվի հայհոյել, որքան էլ որ հարբած լինի, նա խելագար չէ։ Նիկոլը մեղմ ասած հաբրգելը։ 2018 թվականի ապրիլին, երբ այսպես կոչված Թավշյա ոչ բռնի ժողովրդական հեղափոխությունը հասել էր Երևան, Հանրապետության հրապարակում հանդիպեցի Վալերի Օսիպյանին։ Մի քանի ոստիկանների հետ կանգնած էր Ամիրյան փողոցի մուտքի մոտ եւ անվրդով դիտում էր, թե ինչպես են 5-6 ջահելներ մայթերին տեղադրված նստարանները պոկում եւ դրանցով փակում փողոցը։ Մոտեցա ոստիկանների խմբին եւ համարյա գոռացի. «Պարոն Օսիպյան, սա ի՞նչ բան է, ինչու՞ չեք միջամտում, չեք կանխում խուլիգանությունը»։ Ի զարմանսին ոստիկանների խումբը շատ արագ գոլորշիացավ տարածքից, իսկ Օսիպյանը ժպտաց եւ անվրդով հեռացավ դեպքի վայրից։ Նստարաններից կառուցված բարիկադը հաշված ռոպեների ընթացքում կաթվածը հարարեց Ամիդյան փողոցի եւ Հանրապետության հրապարակի երթևեկությունը։ Աչքիս առաջ խուժանապետություն էր ձևավորվում։ Ամիսներ անց, երբ Օսիպյանն այլևս ոստիկանապետ էր, Նիկոլի հետ համատեղ մի հայտարարություն տարածեց, թե ՀՀՀ պարտքաղաքացիների ավտոմեքենաները, եթե դրանք վնասվել են հեղափոխականների մեղքով, կնորոգվեն ԱՊԱ-ի միջոցներով։ Որ ճիշտն ասեմ, այս հայտարարության պատճառով քիչ էր մնացել Նիկոլական դառնայ։ Մտածում էի, ես ինչ ազնիվ մարդիկ են ես հեղափոխականները, դիմեցի ԱՊԱ, որ ավտոմեքենաս նորոգեն, քանզի այն վնասվել էր Խանջյան Տիգրան Մեծի փողոցների հատման վայրում հենց այն օրը, երբ հորդաները գրոհել էին մանկավարժական համալսարանն ու պետհամարանի նիշները փակած Opel տաքսիներով խցանում էին առաջացրել Խաչմերուկում։ Իմ մեքենային հարվածած Opel-ը գլխին ՀՀ դրոշներ տնկած ծլկել էր դեպքի վայրից եւ նրա հետքը գտնելը դարձել էր անհնարին։ Եվ ահա ԱՊԱ-ում ինձ ասացին, որ վթարի մյուս կողմի անհայտ լինելու պատճառով փոխհատուցում տալ չեն կարող։ Հարցրի բան Նիկոլի եւ Օսիպյանի համատեղ հայտարարությունը, ինձ պատասխանեցին, որ այդ հայտարարությունը մեր պետքը չէ։ Ժամանակ անցավ, ես նորոգեցի մեքենա 500 000 նստեց վրաս, միջև որ նորմալ տեսքի եկավ, հաշիվներս տեղը տեղին արի եւ մի մտերմիկ նամակ գրեցի Օսիպյան Նիկոլ Զույքին, ՀՀ մեծարգո վարչապետ, մեծարգո ոստիկանապետ, այսպես ու այսպես ծախսել եմ 500 000 դրամ, 100 000-ը հեղափոխական Հայաստանին, փեշքյաշ 400 000-ը տվեք, հաշվարկները եւ ՀԴՄ կտրոնները կցում եմ, ինձնից գոհ նամակի բնօրինակը տվեցի կառավարությանը, իսկ պատճենն էլ նավսյակի հանձնեցի ոստիկանություն ու նստած սպասում եմ, որ հիմա SMS կգա, թե հարգելի բաժանորդ, ձեր փողը նստել է, կարող եք գնալ եւ այս ինչ բանկից ստանալ»։ Օրեր անց, սակայն, բոլորովին այլ SMS կարդացի թերթերում, Հայաստանի Հանրապետության սիրելի հպարտ քաղաքացիներ, բայց չեք ասի, Օսիպյանը հրաժարական է տվել։ Յա, ինչ չկործրի, պարտքը շատ արագ վերաձևակերպեցի Նիկոլի անունով եւ երկրորդ նամակը տարա կառավարություն։ Վերջում էլ ավելացրեցի. «Պարոն Փաշինյան ջան, եթե ձեզ համար դժվար է միանգամից 400 000 դրամ տալ, կարող եք մաս-մաս վճարել»։ Այս ջերմնամակից հետո որքան էլ զարմանալի է, Նիկոլն իրեն շլանգի տեղ դրեց։ «Լավ, Նիկոլ տղա, մտքումս ասացի, ես դեռ ոչ ոքի չի հաջողվել Էդիկ Անդրեասյանին այսպես քցել, տես գլխիդ ինչ եմ բերելու, ես էլ ինձ համարժեք շլանգի տեղ դրի և հրապարակայնացրեցի այս պատմությունը հոդված հոդվածի հետևից գրելով, և հիմա ողջ հայությունը գիտի, որ Նիկոլն ինձ պարտքե 400 000 դրամ, թեկուզ խուժանապետության սառույցին գրված»։ Իսկ հիմա այս օրերի զայրույթի մասին ճանապարհային երթևեկության պար կանոնների երկու հստակ խախտում ունեի. 5000-ական դրամ յուրաքանչյուրը գնացի, որ վճարեմ, ինձնից պահանջեցին 10600 դրամ, 6% ավելին ծառայության գումար, իսկ ինձ հասկացա, որ խուժանապետություն նկարագրողից վերածվում եմ խուժանապետության զոհի։ Հարցնում եմ, մի քիչ թանկ չեն ձեր ծառայությունները, բա որ Նիկոլ Նիմանա, սրանք էլ թե էտա, ուզում ես վճարի, չես ուզում մի վճարի, հետո ԴՀԿ-ով ավելի շատ կվճարես։ Բնականաբար վճարեցի եւ այն զգացողությունն ունեի, որ դա ինձ նստացրել է 10 տարով, բայց ինչ որ մեկը սեփական նախաձեռնությամբ այդ ժամկետը դարձրել է 10 տարի 6 ամիս, այսինքն խուժանապետություն։
Պարոն Օսիպյան, դուք հիմա տեսնում եք այս հոդվածը, հրաշալի է, այդ դեպքում ձեր թույլտվությամբ ես կներկայացնեմ խուժանապետություն, Փաշինյան ոստիկանություն, բանկ շղթայի խուժան մոմենտները, որոնց հետ ամեն օր շփվում է ավտոմեքենա ունեցող ՀՀ յուրաքանչյուր քաղաքացի։ Դրա նշանները կային նաև ձեր ժամանակ, բայց սկսեմ այնտեղից, որ 5000 դրամ տուգանքից խուժանապետության վերացվածի երկիր բյուջեն միջնչին գումար է մտնում, հաստատ չգիտեմ որքան, բայց 1000 դրամից չի անցնում։ Մնացած 4000-ն այսօր տանում են Նիկոլի արագաչափերը, տեսախցիկները, ոստիկանությունը, պետան նոր որակի ոստիկանները, բայց Նիկոլին պետք էր, որ հեշտանար նաև տուգանքներ վճարելու պրոցեսը, և տուգանքի մատերիալներն այդ պատճառաբանությամբ չուշացնեին վճարումը։ Ու հենց այստեղ հայտնվում են բանկերը, թե պարոն Փաշինյան, այդ փողից մի քիչ էլ մեզ տվեք, գործը կկազմակերպենք, ու այդ անխելք բանկիրներին թվում էր, թե Նիկոլը տեղում կհամաձայնի, այդ ինչ եք ասում, արա, ձեր առածն ինչա, որ մի բան էլ ձեզ տանք, հեսա կփռեմ ասֆալտին, կծեփեմ պատերին, գնացեք գործը կազմակերպեք, բայց ինձնից փող չուզեք, բանկիրներն ասին շատ լավ, որ դու չես մտածում հպարտ քաղաքացիների մասին, մենք ինչ պետք է մտածենք, եկան ու որոշեցին տուգանքների վճարման համակարգի մեջ փայ մտնել, շատ չէ, մի 5-6%, որտեղից ճարել այդ 5-6%-ը, դե իհարկե տուգանքի մատերիալ քաղաքացիների գրպանից։ Կուզենայի, որ սխալ պատկերացում չստեղծվեր, թե միայն ավտոմեքենա վարող քաղաքացիներն են այսօր տուգանքի մատերիալ, բանկերը հոգնած չեն, որ դու քո ծախսած էլեկտրաէներգիայի համար վճարես ճիշտ այնքան, որքան ծախսել ես, նույնը վերաբերում է ջրին, գազին և մյուս կոմունալ վճարներին, բանկերը ծառայություն են մատուցում, բայց ձեր հորդուքյանը չեն, որ մի բան էլ էժան հաշվեն, ու չկա ձև, որ քաղաքացին 5000 դրամի ջուր օգտագործելու համար վճարի 5000 դրամ, 5000 դրամի գազը Հայաստանում են գնում են կառնվազն 5300 դրամով։ Հետ գրություն, Փաշինյան, չմտածես, որ այն 400,000 դրամը ներել եմ քեզ, ես չեմ կարող համարել, որ այդ գումարով նպաստել եմ մեր երկրում խուժանապետության կայացմանը, կամ փողս տուր, կամ Օսիպյանի ճամփով գնա։ Իհարկե չստացվեց քննարկել համաձայնագիրը, որ իսկապես շատ կարևոր է Հայաստանի համար, քանի որ երկու ֆրանսիական ընկերություններ մեծ ակտիվությունն է, և մենք ենթադրում ենք և հույսում ենք, որ ակտիվությունը կավելանա թե կառավարության հետ համագործակցության մեջ, թե նաև մասնավոր սեկտորում։ Արձագանքելով գործընկերների մի քանի հարցերին, ասեմ, որ անցած տարվա հոկտեմբերի տվյալները կարող եմ համեմատել այս տարվա հոկտեմբերի հետ, աշխատողների հարկման բազան ունեցող աշխատողների միջին աշխատավարձը աճել է ավելի քան 10%-ով, 10.5%-ով իրականում, 216,000, այս տարի անցած տարի եղել է 196,000, և դրանից առաջ մի տարի առաջ եղել է 188,000, և եթե հիշում եք, անցած տարի նոյեմբերին համարը գնաց չկար, և եթե 2019-ի հետ համեմատենք, ապա կարելի ասել, որ ընդհանուր երկու տարվա գնաճը մոտ 10% է, իսկ աշխատավարձերի աճը 14%, այսինքն իսկապես չնչին, բայց բանը ավելի առաջանցիկ տեմպով են աճում աշխատող մարդկանց եկամուտները։ Օտարերկրյան ներդրումների մասին օրենքի նախագիծը մենք ունենք, բայց